Անվտանգ, հարմարավետ, էկոլոգիապես մաքուր եւ անհամեմատ մատչելի։ Երևան-Սևան ավտոճանապարհի առնջի հատվածում Multi Motors ընկերությունն ու չինական հայտնի King Long ավտոմոբիլաշինական ընկերությունը Հայաստանում բացել են պաշտոնական ավտոսրահ։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկա են Multi Group կոնցերնի սեփականատեր Գագիկ Ծառուկյանը, Հայաստանում Չինաստանի դեսպան Թիան Էրլունը, King Long ընկերության ղեկավար ներկայացուցիչներ, բազմաթիվ հյուրեր։ Ժապավենը կտրում են Գագիկ Ծառուկյանի ավակ եւ կրտսեր որդիները՝ Նվեր եւ Հովանես Ծառուկյանները։ Ավտոսրահում ներկայացված են ինչպես King Long մակնիշի էլեկտրական, դիզելային եւ գազային շարժիչով ավտոբուսներ, այնպես էլ չինական FAO մակնիշի էլեկտրամոբիլներ եւ Yifan մակնիշի սկուտերներ։ Ներկաները սկզբում դիտեցին ներկայացվող ապրանքանիշերի մասին պատմող կարճոլովակ։ Գագիկ Ծառուկյանն ու Թիան Էրլունը շրջեցին King Long խանութսրահում, ծանոթացան ավտոմեքենաների եւ ավտոբուսների տեխնիկական հնարավորություններին։ Կանաչ գույնի 21 տեղանոց այս էլեկտրական հսկան օգտագործվում է որպես քաղաքային տրանսպորտ։ Ալյումինե ձողերի վրա ամրացված հատուկ կոճակների շնորհիվ ուղևորները վարորդին ազդարարում են առաջիկա կանգառում իջնելու ցանկության մասին։ На самом деле, те автобусы, которые бегают по Еревану, там хай тоже продукция этой компании. Это компания. Да. King Long ընկերության ԱՊՀ երկրների ներկայացուցիչ Անահիտ Աղաջանյանը Գագիկ Ծառուկյանին ասաց, որ բացման արարողության մասին տեղյակ կպահի ընկերության Չինաստանում գտնվող ղեկավարներին, ովքեր չէին կարողացել երկրից դուրս գալ կորոնավիրուսի պատճառով։ Ամենակարևորը այս ժապավենները կնկարես, կտաս, կտանես, կներկայացնես անպայման, հասկանալով, հետո որոնք էլ լրիվ կարգավորվի, նոր բոլորին մեկ անգամ եւս գրավիրենք, բացումը կանենք։ Երևի ամենալավ սերվիսն է, չէ՞, ցենց բան չունեք, չէ՞։ Մոսկվայում էլ չկա, չէ՞։ Չկա։ King Long մակնիշի այս ավտոբուսը, որը ինչպես եւ մյուսները հագեցած է հաշմանդամների համար հարմարեցված թեքահարթակներով, աշխատում է գործարանային արտադրության սեղմված բնական գազով։ Գագիկ Ծառուկյանը տրանսպորտային ընկերությունների ներկայացուցիչների հետ զրույցում նշեց, որ նախքան ավտոբուսների ձեռքբերումը դրանք կարող են քաղաքային պայմաններում փորձարկվել։ Հիմա ասում եմ որջի համար, եւ ցանկանած կարող կազմակերպեն լրիվ զարգացանի քաղաքում։ Սա հիմնական ասեք, քանի որ վիճակը արդեն բողոքում է վարորդները, որ գումարը քիչա պետք է ավելացնենք, բայց որ տնտեսական ճգնաժամի ժամանակ գումար ավելացնելու իրավունք չունենք։ Այլ հակառակ, հիմա եթե մենք կարանք ավտոբուսը բերենք, Երևան քաղաքին մոտավորապես 2000 ավտոբուս է պետք, որ լիզինգով 5 տարի ժամկետով, բացի դա տարեկան մոտարապես քաղաքապետանը կունենա $60 միլիոն ավել շահույթ իր փողը փակելով, համ նորմալ կլինի, համ սպասարկումը լավ կլինի։ Դա մար հարկա ուրա հաստատ քննարկել, սա որ մենք նայել ենք, ինքնքան նայելով, որ դա իրոք զարգացում ունի, որ մենք պետք է քայլեր կատարենք։ Դրա համար ասում եմ, խնդրի չկա։ Մենք կարող ենք հավաքվենք այնքան մարդկանցով, որ նստատեղերը մենք ինքներս լրացնենք, ոչ թե ուղևորով, այլ ովքեր ցանկություն ունեն այս թեստին մասնակցելու, այդ թեստը կարողանանք անել։ Թեստը կատարենք, սա էլ գազով է, գազով էլ կա, ցանկով էլ կա, սալյարկով էլ կա, որ լիազեք, որ ավելի բան կլի կազմակերպենք։ Շատ լավ։ Գագիկ Ծառուկյանը կարևոր է համարում էլեկտրական շարժիչով ավտոմոբիլների մուտքը հայկական շուկա, ընդգծելով դրանց խնայող, էկոլոգիապես մաքուր եւ մատչելի լինելը։ Ուրեմն ոչ թե ես եմ կարևորում, ամբողջ աշխարհն է կարևորում։ Դրա համար հիմա վերել ենք, որ տեստավորենք, հիմնական կազմակերպենք, բոլորը տրանսպորտի ասենք քաղաքապետարանից, մարզերից պետք է գան կազմակերպենք, որ փորձնական մի հատ փորձեն։ Ինչքան հոսանք են ծախսում, ուղևորները ինչքանակ կարող են նստել, ինչ արդյունքների վրա կարող է գնալ արագությունը ծախսը, որտա պետք է տեստավորենք եւ իմ հաշվարկներով։ Սա կարելի է ոչ թե գումարը ավելացնեն, որ 100 դրամը չի բավարարում, ուզում են ավելացնեն, որ ոչ մի ավելացում չլինի, այլ դա կլինի քաղաքապետարանը կվերցնի կամ անհատ մարդիկ դա վերցնելը, որ դա շահույթով կլինի եւ հիմնականում քաղաքապետարանը վերցնելով դա ավելի շահույթներ կունենա այլ տեղեր այդ գումարը օգտագործելու համար։ Դրա համար բոլորը պատրաստ են տեստավորելու համար, փորձարկելու համար, բոլորը իրենց աչքով այդ արդյունքները կտեսնեն, արդյունավետությունը նորը ստանալ չանակենք։ Կա հոսանքով, կա գազով, դիզվառելիքով եւ ավտոբուսներ եւ տեղկաբոններ եւ ջիպեր եւ մոտոցիկլետներ, ամեն ինչ էլ կա, այնպես որ տեսնենք, տեստավորենք, ամեն մեկը գա քաղաքում շրջելու են, որ ոչ մի ծուխ չկա եւ օդի համար ամեն ինչ կազմակերպված է, դա կար ժամանակում բոլորը կարծեն։ Այսօր անհրաժեշտություն կա, քանի որ տնտեսությունը երկիրը զարգանում է, ավելի գնում է
հոսանքի եւ դրա համար այսօր մենք վերել ենք ավտոբուսներ, մեքենաներ, մոտոցիկլետներ, որը դա հոսանքով է։ Հոսանքով նա մոտոցիկլ կարա գնա 200 կիլոմետր 50 ցենտ հոսանք ծախսելով, կամ ձեռքավոր մեքենան 450 կիլոմետր պետք է քշես, այնտեղ հոսանք 1800 դրամ։ Ավտոբուսը հիմա կփորձարկեն պատյոմների ոնց է բարձանում, քանի պասաժիր է տանում, որ արդյունավետ լինի։ Դրա համար փորձարկման շրջանը հիմա մյուս շաբաթ կսկսեն, համախմբված ովքեր որ զբաղվում են տրանսպորտով կգան, կփորձարկեն, կտեստավորեն, ըստ այն մեր նոր կսենք ասենք գործնալություն։ Չինական Fao Magnishi էլեկտրոմոբիլների լյուքս դասը հյուսի մոդելն է։ Այս մոդելի մեքենայի սպասարկում նաև Չինաստանի նախագահ Սի Ցինպինին։ Յակհարշակ կապույտ ամենագնացը 310 ձիաուժ է։ Մեկ լիցքավորումով այն հնարավոր է վարել 344 կիլոմետր։ Դատարկ վիճակից լրիվ լիցքավորման համար անհրաժեշտ է 8 ժամ։ Արագ լիցքավորման համար ընդամենը 50 րոպե։ Լիցքավորել կարելի է նույնիսկ տնային պայմաններում։ Վերջ, սա միացված արդեն կայանին մեքենան լիցքավորվում է։ Դուք կարողանում եք ընդամենը 2000 դրամով ունենալ մեքենա բարձր որակի, շատ բարձր որակի, 400 կիլոմետր քշելու համար։ Ոչ ձեզ պետք է վարելիք, ոչ յուղամթերք, ոչինչ պետք չէ այդ մեքենայի համար։ Դա շատ հարմար է, ու երբ որ մենք կարողանանք հասկանանք, որ մեզ բոլորիս է հարկավոր էլեկտրոմոբիլ, մեզ օդը կմաքրվի եւ մեր կյանքը ավելի կթեթևանա։ Իֆան բրենդի էլեկտրական սկուտերի մաքսիմալ արագությունը 120 կմ/ժ է։ Մեկ լիցքավորումով գնում է մինչև 250 կմ։ Չինական կողմի համար Հայաստանում միանգամից 3 ավտոմոբիլային բրենդներ ունենալու հարցում մեծ դերակատարում է ունեցել Multi Motors-ի հեղինակությունը։ Компания Kinglong была основана в 1988 году. Мы имеем более чем 30-летний опыт производства и продажи автобусов. Мы экспортируем свою продукцию, начиная с 2000 года, и работаем практически во всех странах и регионах мира. В Армению мы пришли в прошлом году вместе с компанией Multi Motors. Мы считаем, что самое главное в развитии рынка – это поиск надежного партнера, которого мы и нашли в лице компании Multi Motors. Мы делаем упор на экологичность, комфортность и безопасность нашего транспорта. Автомобилестроение в Китае очень быстро развивается. Сейчас Китай является производителем номер один в мире по количеству. И по качеству тоже прогрессируется быстро. Конечно, инициатива очень поощряема. Это очень способствует нашему сотрудничеству. Как и к Николаевичу, очень много сделал и делает для китайско-армянской и вообще дружбы, и дружественного делового сотрудничества между нашими двумя странами. И мы весьма позитивно оцениваем его личный вклад. Kinglong ֆիրմայի այս ավտոբուսն արդեն ունի սեփականատեր։ Ընկերությունը այն ձեռք է բերել զբոսաշրջիկների համար։ Համար մեկ առավելությունը Kinglong-ը այստեղ ունենալու է սերվիս։ Այսինքն մենք խնդիր չենք ունենալու ոչ պահեստամասերի, խնդիր չենք ունենալու ոչ մեքենաները վերանորոգելու։ Բացի դա մենք ունենք 2-ից 3 տարի երաշխիքային սպասարկման ժամկետ, որը բավականին մեծ առավելություններ է գնել 10 տարեկան եվրոպական մեքենան, թե լրիվ նոր գործարանային չինականը։ Հարցը գալիս է նրան, որ երբ հյուրը գալիս է զբոսաշրջիկը, նստում է մեքենան, նորությունը միանգամից թարմությունը աչքի է զարնում ու տուրիստը իրան լավ ազգում զբոսաշրջիկը։ Երկրորդ հարցը՝ Հայաստանի պայմաններում այս կոնդիցիոներները, որոնք ունեն չինական մեքենաները, ոչ մի եվրոպական, նույնիսկ 5 անգամ ավելի թանկ եվրոպական մեքենան Հայաստանի պայմաններում կոնդիցիոներին չի կարող ապահովել։ Այս մեքենան 40-45 շոկի ընթացքում 1.5 րոպեից արդեն տուրիստը կասի ցուրտ է։ Հայտ Աշճյանի առավելություն ունի։ Kinglong ավտոստրայի բացմանը հրավիրված հյուրերը, այդ թվում աշխարհահռչակ Kick բռնցքամարտի Gago Dragon, հիացմունքով արտահայտվեցին չինական ավտոարտադրության ներկայացված նմուշների մասին։ Շատ լավ տպավորություն ստացա, շատ աջելի ձև են կազմակերպել, շնորհքով ուզեմ շնորհակալություն պարոն Սարգսյանին, որ մեզի այս հնարավորությունը կուտա էլեկտրական ավտոները օդը չմուններելու։ Ամեն շատ աջել է։ Սենց որ նայում ենք ավտոմեքենայի, ոչ մի բանով չեն զիջում եվրոպական ավտոմեքենայի ու տեսքով էլ և կոմֆորտով էլ ավելի լավն են։
Տրանսպորտային խնդիրներով զբաղվող կազմակերպությունների ներկայացուցիչները ողջունելով էլեկտրական ավտոմոբիլային բրենդների մուտքը հայկական շուկա, ընդգծում են, որ այդ փաստը պետք է առանձնանա նաև պետության ուշադրությանը։ Այստեղ ես տեսա ինչպես զբոսաշրջային ավտոբուսներ, այնպես էլ ներքահայկային ավտոբուսներ, իսկ այն կուլտուրան, որը որ պետք է էլեկտրական շարժիչով կահավորված էկոլոգիապես մաքուր տրանսպորտ տեսնենք Հայաստանի Հանրապետությունում, դա բավականին խրախուսվող է։ Որպես մի կառույցի ղեկավար, որը միավորում է Հայաստանում ներկայացված գրեթե բոլոր պաշտոնական ներկայացուցիչներին, բնականաբար պետք է ողջունեմ, որ շուկան զարգանում է, ցանկացած նոր խաղացողի, այսպես ասած, մուտքը բնականաբար նոր ինչ-որ լիցք, նոր շունչ հաղորդում շուկային։ Էլեկտրոմոբիլները իհարկե աշխարհով մեկ այս պահին տենդենսի գլխավոր ավտոշուկայի գլխավոր տենդենսն են։ Ողջունելի է, որ ներմուծողները եւ ներկրողները եւ արտադրողները հետաքրություն արդեն տեսնում են Հայաստանի շուկայում եւ այն առաջի քայլերը, որոնցից պետք է սկսվել, այսօր արդեն անում են։ King Long ավտոսրահի բացման արարողության ավարտին Գագիկ Ծառուկյանը եւս մեկ անգամ ընդգծեց, որ ավտոմոբիլները գնորդների ցանկությամբ դուրս կգան Երևանի փողոցներ փորձարկման։ Ժողովրդին Երևանում թողման դա։ Մասիվ էլ բարձանա, ներքև էլ բարձ։ Ինչ ուզում են, ոչ մի դա ի՞նչ կա։ Օտոմատիկ փոխանակ, որտեղ մարդը պետք է էֆեկտը ստանա։ Ստանա, որ իրոք այդպես է, ոչ թե դա փոխանակն է, բոլորն էլ կարաս անես, ով ցանկանում է, որ տանի ցածած, հայացած մարդը, ոչ թե կարա։ Օտոմատը տանի փոխանակի ինտեգրալ էֆեկտը ստանա, ոչ թե Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։